Crystal Line, Hamov Jur, Patmakanakh Pyurits. Բարևձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի Ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջով եւ այսպես։ Նոր տարի ասում Պարոն Սարգսյանին, անգամ չգիտեմ որ թեմայից սկսեմ։ Այս հայի բնաջնջման հարցը շատ կոնկրետ դրված է, շատ սահուն, արագ, անխոչ, այսպես կարող ենք ասել Պարոն Սարգսյան, անխոչ ընդդեմ, այսպես ասած, գնում է եւ գիտեք դեպի դերձոր ճանապարհին այսպես ուղիղ բոլորը գլուխները այսպես կախ գնում են այդ քիչ առաջ դա ասում Պարոն Սարգսյանին, ասում կարող ես 50 մարդ են խանգարում, այդտեղ ես տպավորությունա որ ազգովի հաշվել եք այս ամեն ինչի հետ, որ պիտի մենք այսպես ազգը ոչինչ անունա, ազգային ողբերգության արժեք կառնացեն, բոլորն են հասկանում որ Հայաստան չի լինելու, բոլորը շատ կոնկրետ է, ես չգիտեմ ինչ պիտի արի, որ խնդիրը դրված է հայ բնաջնջման, մնացած իրանք ճաշակի հարցն է լինելու, հաստատ եթե Թուրքիան դուք մտածում եք փոխվել է, այո, փոխված Թուրքիան ոչնչացնելու իր ձևերը, մեթոդներ ունի, չնայած այն բայդի ձևերն էլ է կիրառում, որտեղ օրինակ Սիրիայում, այնպես չի որ բարեկրտած, ով որ քաղաքակիր բարեկրտ Թուրքիայից է խոսում, ու կարելի խորհուրդ տալ ընդհանրապես Անկարայից ու Ստամբուլից դուրս գալ, որտեղ այնտեղ 16-17-րդ դարը Ստամբուլը մի քիչ էլ ուրիշ է, լի չնայած մի քիչ Ստամբուլում էլ հենց խորանում ես թաղամասերում, տեսնես որ ես մարդակերից մարդասպան դարձած ազգը, ոնց որ Թումանյաններ ասում, առանձնապես չի փոխվել։ Մենք այս շեմինենք եւ տեսեք բոլոր ուղություններով դրոշ, հիմ, ազգային արժեքներ, ինտելեկտուալների ոչնչացում, ինտելեկտուալների սպանել, քաղաքական տալիան, լուլուների բանն առաջ առաջ գալը, դրանք են դառնում էտալոնը։ Էթիկին աթիորուտա չգիտեմ ինչ ինքը որում ազնիվ է, չնայած ես չգիտեմ ազնիվա թե դեբիլա, որտեղ ոնց որ թե իր դեբիլիզմի մասին իր ուսուցչուհին ասել են եւ ինքը այնքան տկարամիտ էր, որ դրա մասին հրապարակային ասեց, որ իր ուսուցչուհին մասին էսպիսի բան ասել։ Այդ տիկինը, սույն տիկինը դեռ մի տասնակ առաջ ասել էր, որ ես խոնարհվում եմ թուրքերի արչե։ Դրանք ազդակներ էին, որ հավության մեջ նետվում են, որ փորձեն հասկանան, էլի մենք ինչպիսին ենք, չգիտեմ, ես ասում եմ, եթե 50 մարդ են խանգարում, որտեղ նաև ես մտպավորություն եմ, որ այս 50 մարդը իրենք իրենց չեն կարողանում հաղթահարել, իսկ ես խորքային առումով գիտակցում են, որ իրենք մեծ բանի դեմ են գնում, այդպես էլ պետք է լինի, բա պետք է գիտակցես, չէ, այն առումով որ քո հասարակությունը բանն է, սպասում է իրականում, որ պիտի գան եւ իրանցը դուք ասացիք, այն դեռ ծորի ճանապարհը բռնած գնում է եւ մտածում է դե հիմա տեսեք էլի կփրկվենք, չենք փրկվի, չի բացառվում ոմանք գուցե այնտեղ Թուրքիայի մեջ ինչ որ արնակցական բաներ ցարեն կաներ եմ ասում, փորձենք գտնեն, այո, բայց եկեք ասենք որ եթե մենք 2 տարի առաջ այն ինչ որ հիմա ասենք հարցակվելու է մեր հիմնի վրա, երկրի վրա, բանակի վրա, Արարատի վրա, ամեն ինչ իրա եւ մենք դե այսպես ենք եւ բոլորը այսօր այս Հայաստանի Հանրապետությունը մտել են 3, Ադրբեջանի դրոշ է բարձրացրել եւ այս տի բան պատկերացնեք որ կարող են կան մտնել, գնացել է իր բարեկամի մոտ, Էրդողանի մոտ, խաղաղություն ունի իր թե այս մարդ ուզում, ակնհայտ է որ այս մարդը գնացել է շնորհակալություն հայտնելու Երջանիկ է, այո, իշխանություն, Երջանիկ է, որ իր հետ Ալիևն ու Էրդողանը խոսում են, հարցում են քաղաքացին, ինքը ասում է խաղաղություն, այդ խաղաղությունը երասխի ուղղությամբ, տեղի ուղղությամբ ի՞նչ է, Պարոն Սարգսյան, չէ, որտեղ հանության ինքը մոլորեցնում, ասում է խաղաղություն, խաղաղության հաջորդիվ 10 օր հետո կրակահերթեր, վիրավորներ քաղաքացիների վրա եւ այլն եւ այլն, սա ի՞նչ քաղաքականություն է, սա ո՞րն է այստեղի խաղաղությունը։ Ես զուգահեռ նաև քաղաքանտարկյան մեր դիտեսում եմ որ ես կարծեմ ցա շարունակությունը է շատ նման է որտեղ իրական բարձր ինտելեկտուալներ Արմեն Գրիգորյանին որ ակնհայտ էր որ այս մարդուները հանգերտված համեմատ այսպես էր սպանել Արմեն Գրիգորյանին եւ այսօր ինտելեկտուալ առումով խիզախության առումով բացառիկության առումով այն ինչ որ ունի պարոնաշության եկեք այո եթե եթե ես որ եւ հակառակորդները եւ փաստարկները եւ անվախ այս ճիվաղը ուղղակի չի կարող դա հանուշը, այս ճիվաղը այն որ Հայաստանի ոչնչացման հարցը դրված է, կան մարդիկ որոնք ունեն այդ պոտենցիալը, այդ ուժը, այդ համարձակությունը, այդ խիզախումը ինչպեսին եւ նաեւ
ես շատ հաճախ եմ ասում, ենք պարոս Ալեքսանդր, նաևի գիտակցումը չունես, այլ պետության բացակայության մասին եմ խոսում, որ քաղաքական գործիչն ազգային արժեք է։ Որտեղ քաղաքական գործիչները այս մարդիկ ճանապարհ են անցել, այս մարդիկ չգիտեմ, այսինքն մնացած գործերը թողել են, զբաղվում են դրանով։ Ես քաղաքական գործիչ եմ, տես չի լինում, այս մարդիկ, բայց դե դրա համար եմ ասում, տեսեք ինքը ոչինչ չասնում է բոլոր ուղղություններով, բոլոր առումներով, եւ այսօր մենք բարեական իրավունք չունենք, որ չկանգնենք պարոն Աշոտյանի կողքը, մենք բոլորս պիտի կանգնենք պարոն Աշոտյանի կողքը, որտեղ շատ քիչ մարդ է մնացել, իսկ ինքը դառնում բացառիկ է, եւ այս մարդը ակնհայտ է, որ հրաման է տվել ոչնչացնել, վախեցնել, սպառնալ, ես չգիտեմ, գուցե սպանեն։ Ահա բեկել, այո։ Այո, ահա բեկել, եւ հիմա տեսեք, այս մենք հիմա կարող ենք 5 ժամ խոսել հարաբերական կուսակցությունների թերությունների եւ բաստողների մասին, բայց եկեք ասենք, որ կայացած կուսակցությունը է։ Եվ այսօր, տեսեք, անգամ ԵԺԿ-ի անգամ կուսակցությունը խնդիր չունի ինքը բոլոր ուղություններով, տեսեք, թե ինչ է անում իշխանի գլխին, եւ նաեւ կոչեց հարաբերական կուսակցության ղեկավարին։ Հաստատ հարաբերական կուսակցության ղեկավարը երրորդ նախագահը, ես չգիտեմ, հաստատ գիտի ձևը, մի վարքա չեմ կասկածում, հաստատ ձևը եւ ճանապարհը գիտի, ճանապարհները հաստատ բանա, վեցիկները ստուգելով չի։ Պարոն նախագահ, ես չգիտեմ կոմպրոմատ ունեք, ես չգիտեմ ճանապարհ գիտեք, այլ ծայրը, քայլերը, ինչ որ գիտեք։ Եթե հիմա դուք ցույց տաք, որ Արմեն Աշոտյանը խժովել տամեն սփոնել, Արմեն Աշոտյանը հարցուցեք, որտեղ Արմեն Աշոտյանը խանգարում է իրեն, Արմեն Գրիգորյանը խանգարում է, որտեղ Արմեն Գրիգորյանը խոսում է ժողովրդի լինելով բարձր ինտելեկտուալ, խոսում է ժողովրդի լեզվով, բարձր ինտելեկտուալ է Արմեն Աշոտյանը, կարողանում է ջարդախել, ոչնչացնել ըստ էության Նիկոլին եւ իր թիմին, այն թիմին, որ պատրաստվում է ուղակի խժռել հայոց պետականությունը եւ հայ ժողովրդին։ Այսօր բոլորի սպարտքն է, ասում եմ, չքնել հանգիստ, չմտածել, հանգստանալ քեֆը, խնջույքը կազմեսի, չգիտեմ ինչ, ինչ։ Իրա պատրաստվում է խժռել ինքը մեր մեզանից մեկն է, բայց մեր բոլորից բարձր։ Ուրեմն բոլորը խտացված է այդ ամենի չէ։ Ճիշտ կազմակերպելու դեպքում, այո, ճիշտ կազմակերպելու։ Ճիշտ կազմակերպած, չնա դա։ Թողեք մի կողմ։ Իրականացնել գործողությունը։ Ես եմ լիդերը, ես եմ առաջնորդը, ցույց տվեց, ոչ մեկը դեր լիդեր չէ, ոչ մեկը դեր առաջնորդ չէ։ Ես 5 տարի դարձել, որ լինեմ, մեկը կգա, կվերցնի, չեն նայ ոչ մի բանի, կգնան առաջ։ Այնպես որ նորից կոչ ձեզ են առաջին հերթին, ես չգիտեմ, ուցե պետք է այս միասինը չնայի ոչ մի բան, այս պարոն Աշոտյանը համար բառը 20 հոգով դուրս գա, միսօրը 100 հոգով դուրս գա, այո, այս դրա համար, որովհետև այս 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 ընդհանուր